Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ի Հայաստան, Արցախ եւ Իսփյուռս։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից հայրապետական մեր օրհնությունը, սերն ու բարեմաղթանքներն ենք բերում ամենքիդ։ Նոր տարվա սեմին ենք մեր սպասումներով ու հույսերով, նաև անհանգիստ սրտով ու մտահոգություններով։ Անցնող տարին մեր ժողովրդի համար զերծ չեղավ տագնապներից, ունեցանք նոր զոհեր ու կորուստներ։ Հայրենիքը տակավին կանգնած է անվտանգային մարտահրավերների առջև։ Թշնամական նշանառության տակ են մեր սահմաններն ու խաղաղ բնակավայրերը։ Արցախաբնակ մեր զավակները աննկուն ոգով շարունակում են պայքարել հանուն իրենց անկախ կյանքի իրավունքի պաշտպանության, դիմագրավելով բազում նեղությունների, նաև Լաչինի ճանապարհի արգելափակումով պայմանավորված։ Այսպիսի դժվարին իրավիճակում մենք չենք կարողացել մեր ազգային ներուժով լիարժեք միաբանվել, հայրենիքը զորացնելու և ծանր կացություններից դուրս բերելու համար։ Այսօր աշխարհն ալեկոծող աշխարհաքաղաքական սուր դիմակայությունները, որտեղի են տվել հոգևոր, սոցիալական և տնտեսական բազմազան խնդիրների, նույնպես իրենց անմիջական ներգործությունն են ունենում մեր տարածաշրջանում ծավալվող զարգացումների վրա։ Այդուհանդերձ, առաստված ապավինությամբ ամանորի այս երեկո մենք բարեմաղթանքներ ենք ուղղում միմյանց։ Բարեմաղթանքներ աշխարհի խաղաղության, մեր հայրենիքի, Հայաստանի և Արցախի ապահովության ու առաջընթաց կյանքի։ Մեր հոգում առավելաբար ակնկալիքներն են մեր կորուստների վերականգնման, հառնած խնդիրների հաղթահարման և ազգային մեր կյանքի նորոգության։ Սիրելիներ, քրիստոնյայի առաքելությունն է ապրել հույսով և լինել լավատես, համոզումով, որ ինչպես ասում է առաքյալը, հույսը երբեք չի ամաչեցնում։ Պետությունները կործանվում են, ժողովուրդները անհետանում ոչ թե փորձությունների ծանրությունից, այլ հույսի սպառումից, ապագայի հանդեպ տեսլականի և այն կյանքի կոչելու վճռականության բացակայությունից։ Մեր ժողովրդի հարագնաերթը եղել է ու պիտի շարունակի մնալ քրիստոսախարիս խավատքի, հույսի ու լավատեսության պատմություն։ Այս վստահությամբ ապրենք ու գործենք, ամրորեն կարճած մեր ինքնությանը, մեր լինելության անփոխարինելի գրավականներին, հայրենիքին, մեր լեզվին ու մեր հավատքին։ Հեռու վանենք մեզանից վհատությունը, ապազգայնությունն ու անտարբերությունը, և հուսարատությամբ համախմբվենք ազգային ու պետական շահերի շուրջ։ Գիտակցենք, որ այս է ուղին մեր վիրավոր հայրենիքի ապաքինման, Արցախի մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանության, հայրենիք սփյուռք միասնականությամբ լուսավոր գալիքի երաշխավորման և ազգիս հարատևության։ Ուստի առաքելական հորդորով արթուն լինենք և սիրո ու հավատի զրահները հագնենք և փրկության հույսի սաղավարտը դնենք։ Հայրապետի սաղոտն է, որ ամենակարողն Աստված խաղաղության մեջ պահի մեր հայրենիքը և անփորձանք հայրենիաց պաշտպան մեր զինվորներին։
Տիրոջ օրհնությունն ու մխիթարությունն ենք հայցում ծանր կորուստներ կրած ընտանիքներին, ապակինություն վիրավորներին, շուտապույտ վերադարձ գերեվարված ու անհայտ կորած մեր զավակներին. Ամանորիս եմին միասնաբար հայցենք ամենակալից, որ նոր տարում մեր ժողովրդին ի Հայաստան, Արցախ և իսփյուրս պահպանի խաղաղ ու ապահով, սիրով միասնական, ու շնորի հայրենաշեն ու ազգաշահ իրագործումներ. Թող Տերը մեր կյանքում առատացնի հույսը մեր հայրենիքի ու ազգի ապագայի հանդեպ, և թող Աստծո սերն ու շնորները այսօր և միշտ ուղեկից լինեն մեզ և ամենքին. Օրհնյալ, բարի, նոր տարի։